Հարգարժան ներկաներ, հարգելի գործընկերներ, նախագահություն, ես ուզում եմ նաև խոսքս հատուկ ուղղել Հայաստանի վարչապետին, Նիկոլ Փաշինյանին, ով պիտի նաև այս կարևոր որոշման մեջ ունենա ահռելի դերակատարություն, Ես իհարկե կուզեի, որպեսզի ավելի շատ ներկայություն ունենայինք պատգամավորների, բայց հույս ունեմ, որ մեր այս քննարկումը այս կամ այն կերպ կհասնի նաև նրանց։ Այս ամբիոնը այս պահին մարմնավորում է մեր պատմության խաչմերուկը, ուր մենք կանգնած ենք ապրելու, կյանքի և մահվան հատման կետում։ Եվ մենք էստեղ ենք, որպեսի ասենք, որ մենք ընտրում ենք կյանքի ճանապարհը։ Մենք այստեղ ենք, որպեսի կայացնենք որոշումներ, որոնք կսահմանեն մեր պետության հարատևության ուղին և գոյության, ամբերջ գոյության, հավերժ գոյության ճանապարհը։ Դրված նպատակն ու մեր ցանկություններն այնքան կարևոր ու մեծ են, որ մենք իմ գործընկերների հետ խոնարել ենք մեր կուսակցական դրոշները, դրել ենք մեր քաղաքական շահերը, եկել ենք այստեղ և իշխանության հետ համախոհություն ենք փնտրում, իշխանությանը առաջարկում ենք իրենց հետ ուսուսի, ձեռքի տված գնալ այս կարևոր ուղով, այս կարևոր ճանապարհով։ 2021 թվականից միայն Հայաստանը ճշգրտորեն գնահատել է Ռուսաստանի վարած քաղաքականությունը մեր տարածաշրջանում, մասնավորապես Հայաստանի դեմ։ Եվ պիտի ասենք, որ այդ նպատակը Հայաստանը կազմականդելու, Հայաստանը որպես պետություն չեղարկելու նպատակը չեզոքացել։ Ընդհանրապես անցյալ ամիս տխրահրճակ նախագահը Բելարուսի հայտարարում էր, որ Կովկասի կայունության պատասխանատուն Ադրբեջանն է։ Հարց է առաջանում, թե ինչ պատճառ, ինչ մոտիվացիա ունի Ադրբեջանը, որ լինելով ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի ամենամերձավոր դաշնակից, տնտեսապես կապված լինելով արևմտյան նավթագազային ընկերությունների հետ, գերադասում է ոչ միայն մնալ անվտանգության եվրասիական համակարգում, այլև նպաստել նրա աշխարհագրական ընդլայնմանն ու ամրապնդմանը։ Ալիևի հիմնավորումը, որ Եվրոպան Ադրբեջանին չի ընդունի, կեղծ է։ Ալիևը սարսափում է եվրոպական միջնորդությունից, անթաքույց նախընտրում է ռուսականը, որովհետև հնարավորություն է տեսնում, որ ռուսական կամ եվրասիական անվտանգային համակարգում կարող է լուծել Հայաստանի սուվերենության չեղարկման, Հայաստանի պետականության կազմականդման հարցը, որնի դեպ եվրասիական բռնապետերի ոսկե հորդան փառաբանողների ընդհանուր նպատակների մեջ է մտնում։ Այլ մոտիվացիա Ադրբեջանը չունի։ Հայաստանի եվրոպական ձգտումն այս առումով կարող է Թուրքիա, Ադրբեջան ներքին տարաձայնություններ բացահայտել, ինչը ստեղծված իրավիճակում անվտանգային լրացուցիչ կոմպոնենտ է։ Հայաստանի լրջագույն խնդիրը պատմական տաբուների հաշվեկշռված հաղթահարումն է, որին գործող իշխանությունը երբեմն ոչ համարժեք մոտեցում է ցուցաբերում։ Եվ մեզ անդրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք բարդույթները հաղթահարել, հարկ, այսպես պատշաճ ծրագրավորել այն սահմանումները, այն մեկնությունները, որոնք արկա են։ Ամենակարևոր նպատակը, որ կուզեմ ընդգծել, այսպիսի հանրաքվեի անցկացումը հնարավորություն է Հայաստանին դուրս գալ առաջին հերթին նոյեմբերի 9-ի հայտնի հայտարարության թակարդից, այդ ծուղակից։ Հայաստանը ձեռք բերելով
նոր դաշնակիցներ իդեմս Եվրամիության եւ Եվրամիության առանձին երկրների փոխելով իր քաշային կարգը, ավելացնելով իր անվտանգության աստիճանը, էապես կարող է փոխել ստատուս քվոն, այն նպատակները, այն ցանկությունները, որոնք շարունակում են մեր շուրջը ուրեմն ներկա լինել։ Կարծում եմ, որ հանրաքվեի արդյունքը պիտի նաև տեղ գտնի նախատեսված նոր սահմանադրության մեջ։ 2026 թվականին, ըստ ամենայնի, մենք ունենալու ենք նաև սահմանադրական հանրաքվե, և շատ կարևոր է, որպեսզի ոչ թե մենք Վրաստանի օրինակով սահմանադրության մեջ ուղղակի ევրոինտեգրացիայի կետը ներառենք, այլ հանրաքվեի արդյունքով այդ կետը կարողանանք այնտեղ ուրեմն ներառել։ Բարեփոխումների որակի, տեմպի, բովանդակության և խորքի մասին ավելորդ է նույնիսկ խոսել, թե հանրաքվեն ինչպիսի ահռելի պատուհաններ կբացի, ինչպիսի հնարավորություններ կբացի ազատությունների, ժողովրդավարական ինստիտուտների, կոռուպցիայի դեմ պայքարի իմաստներով։ Այս հանրաքվեն ոչ միայն Եվրամիության հետ կոգնի, որպեսի մենք խորացնենք մեր հարաբերությունները, բայց հատկապես Միացյալ Նահանգների հետ, որ իսկ նահանգների հետ մենք հիմա խորացրել և ինստիտուցիոնալ ավելի բարձր մակարդակի ենք տեղափոխել մեր հարաբերությունները, ու սա կարծում եմ չափազանց կարևոր է։ Սա պիտի ասեմ, որ դեսպանների հետ, հատկապես վերջին օրերին իմ շփումները խոսում են այն մասին, որ եթե մենք այսպիսի հանրաքվե անցկացնենք, էականորեն կբարձրացնի նրանց ունեցած գործիքները Հայաստանի շահը առաջ մղելիս։ Հայաստանում հավատարմագրված դեսպանների համար այստիսի հանրաքվեի դրական արդյունքը էականորեն Հայաստանի շահը և Հայաստանի հետ համագործակցության խորացումը կդարձնի ավելի հեշտ, հետևաբար սա հիրավի ահռելի զսպման գործիքներ է ստեղծում Հայաստանի համար, ահռելի անվտանգային կապիտալ է ստեղծում Հայաստանին, և սա պիտի մենք կարծում եմ հաշվի առնենք։ Տնտեսական, ֆինանսական բոլոր գործիքների մասին նույնիսկ սխալ է, չեմ ուզում խոսել, որովհետև դրանք ահռելի հնարավորություններ են ստեղծում, և իհարկե կարծում եմ, որ այն վախերը, որոնք որ առկա են, պիտի հաղթահարենք, թույլ չտանք, որպեսզի մի բան, որ աշխատանք 24-7 ռեժիմով աշխատանք է ենթադրում, մեզ վախեցնի, կաշկանդի, ընդհանրապես կարծում եմ, որ մեր պիտի դուրս գանք քաղաքական և հոգեբանական այս վախերից, որովհետև դա ինքնին պարալիզ է առաջացնում մեր մտքի, մեր ցանկությունների, և պիտի համարձակ լինենք մեր նախաձեռնությունների մեջ, մեր և ավելի շատ նախաձեռնողական լինենք։ Որպեսի պատկերավոր լինի, ուզում եմ հիշեցնել, հիշում եք այս կալոշը։ Սա խորհրդանշում է մեր փողոցների վերջին օրերի հետադիմական, նաև արտաքին քաղաքական այն խայտառակությունը, որը մեզ ուզում է տանել դեպի մահ, դեպի կործանում, այս տոքսիկ, այս թունավոր միջավայրից մեզ ազատում է պետք, և այդտեղ երկու կարծիք չի կարող լինել, սա պիտի ուղղակի շպրտվի մեր իրականությունից, և ես հույս ունեմ, որ մենք հենց այդպես էլ և դրա շուրջ էլ մեծ մասամբ քննարկում ենք ծավալում։ Ժամանակն է վճռական գործողությունների, և սա իրապես մեզ համար կենսական, գոյաբանական հարց է, ես ավարտում եմ, պարոն Գեգոյան, շնորհակալություն, կարող եք 5 րոպե խոսեմ, բայց կարծում եմ, որ երկու կարծիք չի կարող լինել, նաև շնորհակալ եմ Եվրոպական ինտեգրացիայի հանձնաժողովին այս
միջոցառումը կազմակերպելու համար, որպեսզի պատկերավոր լինի այս քննարկումը, կուզեմ որպեսզի այս ամբիոնից կարողանանք ուրեմն նաև այս զրոշի ներքո անցկացնել այս քննարկումները, կարծում եմ շատ ավելի գեղեցիկ եւ պատկերավոր կլինի, ես էլ գալոշը։